Հունիսի 6-ից 8-ը Երևանի կենտրոնի Սարյան, Թումանյան և Մոսկովյան փողոցները նորից մարդաշատ են։ Երևանի գինու օրեր միջազգային փառատոնն է մեկնարկել։ Արդեն 9-րդ տարին է Էվենտուրան կազմակերպում է այս փառատոնը, որը դարձել է քաղաքի ամենասիրված իրադարձություններից մեկը։ Փառատոնին մասնակցում է մինչև 100 գինեգործական ընկերություն և 250-ից ավելի գործընկերներ։ Այցելուները կարող են մասնակցել գինու համտեսներին, համադրման դասընթացներին, վարպետության դասերին, երաժշտական ծրագրերին, ֆլեշմոբերին, աուդիո-պերֆորմանսներին, ինչպես նաև թեմատիկ ներկայացումներին։ Փառատոնը ճանաչում է ստացել որպես Հայաստանի իրադարձային զբոսաշրջության խորհրդանիշ։ 2024 թվականին փառատոնի այցելուների թիվն անցել է 120 հազարը, նրանց 30%-ը զբոսաշրջիկներ են եղել։ Գինեգործները վաճառել են 42 հազար շիշ գինի, սահմանելով նոր ռեկորդ։ Իսկ տնտեսական ազդեցությունը գերազանցել է 25 միլիոն դոլարը։